Դեք որ ձևավորվել է ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ միասին շարժումը, որի աջակիցները օր-օրի ավելանում են, հետաքրքիր է նաև ձեր դիտարկումը, ձեր քննադատականը ծանոթ եք այդ արդյոք շարժման գաղափարախոսությանը և կիսում եք այդ գաղափարախոսությունը։ Շարժման գաղափարախոսությունը կարծում եմ մի փոքր լրատվականներին ուշադիր լինելու դեպքում կամ թեկուզ Facebook-յան հարաբերական ստանալու դեպքում ակնհայտ աշկի կներ, թե շարժման սկիզբը, թե շարժման ընդհանուր գաղափարախոսությունը, բայց ես կարծում եմ շարժումը դա հանրային պատվերով առաջացած շարժումը, քանի որ ինչպես հայտնի է վերջին իրադարձություններից, մեր ազգային անվտանգության հիմնարար արժեքներից բոլորը խոցվել են, խախտվել են, սկսած անկախությունից, պետության ժողովրդի պաշտպանությունից, վերջացրած հայապահպանությունից, բարեկեցությունից։ Ես հատուկ կամ ինչ-որ նորություն չեմ ասած չեմ լինի, եթե ասեմ, որ վերջին իրադարձություններով այդ բոլոր այդ արժեքների խախտումը թեկուզ հարաբերական ու խրուն, բայց ավելի մեծ աղետներից պահեց հենց Ռուսաստանի միջամտությունը, և ես կարծում եմ, որ շարժման սկիզբը ոչ թե դրվեց ինչ-որ մի քանի հոգու նախաձեռնությամբ, այլ հենց քիչ առաջ իմ ասած հանրային պատվերով, որտեղ ազգը ամբողջությամբ ու գոնե մեծամասնությունը տեսնում է, թե ինչ է տեղի ունենում և ինչ ուժերի և ինչ միջամտությունների արդյունքում հնարավոր կլինի մեր, ինչպես նշեցի արդեն, այդ հիմնարար արժեքները պահպանել ու զարգացնել։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանուր գաղափարախոսությանը շարժման, ես հատուկ չեմ ուզում ոչ պաթոսով խոսքս լսնեմ, ոչ էլ մեջբերումներ կատարեմ շարժման հիմնադիր փաստաթղթերից, կարծում եմ դրանց ծանոթանալը դժվար չի, մաչելի է, և այսքանով կարծում եմ ես իմ դիրքորոշումը հայտնեցի, դու նաև իմ համախոհների, որոնք որ հիմա ինձ հետ միասին մասնակցելու են հիմնադիր համագումարին, առաջին հիմնադիր համագումարին։ Շնորհակալություն։